Պուտինը անկեղծ և բովանդակալից է համարել Թրամփի հետ բանակցությունը։ Առաջնորդների հեռախոսազրույցը տևել է 2 ժամ։ ԱՄՆ նախագահը արտահայտեց հրադադարի վերաբերյալ իր դիրքորոշումը։ Ես նշեցի, որ Ռուսաստանը նույնպես կողմ է ուկրաինական ճգնաժամի խաղաղ կարգավորմանը։ Պայմանավորվեցինք։ Մոսկվան պատրաստ է գործակցել ուկրաինական կողմի հետ հնարավոր խաղաղության պայմանագրի վերաբերյալ հուշագրի շուրջ։ Պետք է հստակեցվեն կարգավորման սկզբունքները, հնարավոր խաղաղության համաձայնագրի կնքման ժամկետները, որոշակի ժամանակահատվածով հնարավոր հրադադարը։ ԱՄՆ նախագահը Պուտինի հետ հեռախոսազրույցից հետո Truth Social-ում առաջին մեկնաբանությունն է արել։ Զրույցի տոնն ու ոգին գերազանց էր։ Ռուսաստանի եւ Ուկրաինայի միջև բանակցությունները կսկսվեն անմիջապես, պայմանները կքննարկվեն երկու կողմերի միջև, քանի որ միայն նրանք գիտեն բանակցությունների մանրամասները։ Ապա նշել է, որ Պուտինի հետ զրույցից հետո համատեղ հեռախոսազրույցներ է ունեցել Ուկրաինայի նախագահ Զելենսկու, ինչպես նաեւ Եվրամիության, Ֆրանսիայի, Իտալիայի, Գերմանիայի եւ Ֆինլանդիայի առաջնորդների հետ։ Տեղեկացրել, բանակցությունները սկսվելու են անմիջապես։ Զելենսկին էլ իր հերթին է հայտարարել, 2 անգամ զրուցել է Թրամփի հետ մինչև Թրամփ-Պուտին հեռախոսազրույցը եւ հետո արդեն եվրոպացի առաջնորդների մասնակցությամբ։ Ուկրաինայի նախագահը վերահաստատել է, իր երկիրը պատրաստ է անվերապահ հրադադարի Մոսկվայի հետ ուղիղ բանակցությունների ցանկացած ձևաչափով։ Հունգարիայի խորհրդարանը հաստատել է միջազգային քրեական դատարանից դուրս գալու գործընթացը սկսելու մասին օրինագիծը։